Lipanani meci gșarnakvin, abrilian, sernaknera, nor hajno meci, nahancial eregoian, de riunețav și adaghi haducanti sutiu. Gazmagerbutiam, social-democrat în Ceagian Gusak Tutian, de Hruni Usanohagan, Ierda Sartaga Miutian, Evhaik Pejishkian Badanega Miutian, Abril Xanchorsi Eregoian, nor hajno meci, de riunețav nahadaknera și adaghi vokegochman antisutiun. De Hruni Usanohagan, Ierda Sartaga Miutian, Hoskar, Dasanets, Karenavakian, Անշեց, որ երիտասարդությունը իր ունեցած քիդական հնարավորություններով եւ դաստիարակությամբ պետք է ունենա քիդակցությունը մեր նախահայրերու եւ նահատակներու սուրբ գդագին։ Մեզի համար յուրականչուր նահատակ ասկային հերոս մնե, որովհետեւ անոնք քիդակցաբար զոհված են, բահելու համար հայ ժողովրդին հավերժությունը Սավավակյան։ Ան երիտասարդության գոչուղեց համախմբվելու եւ ուժերը համատրելու, գադարելու համար բարդագանությունները, առանց շահերգելու հայ ժողովրդին թեմ կորձատրված ցեղասպանությունը։ Նոր մտածումներով եւ նոր ըմբռնումներով կարելու ենք մեր ցանկի ճանապարհը ընդլայնելով մեր մտահորիզոնները նոր կապարներով։ Մենք չենք եկած ճնչելու հինը, այլ եկած ենք ամբողջացնելու զայն։ Մենք կհավատանք մեր ժողովրդի պայծառ ավակային, մենք կհավատանք մեր ժողովրդի միասնական ուժին, ցանկի զորության եւ ստեղակորձ մտքին։ Չա այսօր գմնա փոցավար, իսկ այդ փոցը հավերժու ամար բայելու համար պետք է գերդեր խիզաղ ու անդեր սերունդներ։ Անկամ եւս կշարունակենք աշխարհին հիշեցնել, թե մենք ներն ենք մեր իրավունքներուն եւ ամեն քնով եւ անսարսակելի օրեն գմնան գարչած անոնց։ Վճռած ենք շարունակել մեր պայքարը մինչև որ հայկական տրոշը ծազանվի արևմտյան Հայաստանի բոլոր հողերուն տարածքին, հասնելով մինչև Արարատի ու Մասսի կակատին։ Հայկ բժշկյան բադանեգա միության խոսքը արդասանեց Զարմիկ Կանաչյան Ասմինյան, անհիշեցուց, որ հայերուն թեմ կորձատրված ցեղասպանությունը եւ չարտերը գանխամտածված ծրագրի մաս կգազմեին։ Հայաչնչումի այդ տաժան ծրագրին թիմած մեծ էր հայուն թիմատրական պայքարը եւ նույնքան մեծ անոր գրած դարաբանքը։ Հայը դարաբեցավ եւ իքին ամեն զողողության իր դարաբանքին մեծ ցուցաբերեց քոյադեվելու եւ հավատքի համար պայքար մղելու վճռագամությունը, ասավ Կանաչյան Ասմինյան։ Անոր համացային հայը ամեն ինչ կորցնցուց, սակայն գերդեց քոյադևելու եւ ապրելու իրավունքը։ Թուրքը հասկացած է, որ պիտի քա այն օրը, երբ պիտի ստիպվի գլուխ ձրել հայուն արչեւ։ Նույնիսկ Թուրքիո մեջ երիտասարդ սերունդը գիտնալով ճշմարտությունը, բացահայտորեն պիտի սկսին խոսիլ ճշմարտության մասին։ Մեծ ու փոքր զայրուտով կգոնչենք. Թուրքիա, որքան ադեն, որ գժխտես ու չես ընդունիր սխալդ, մեր հագարգրանքը գզորանա քո հանդեպ։ Մեր քոյությունը այսօր սպիրկի մեջ, որպես ազգ եւ ժողովուրդ, ապրող ուշագոտողն է մղված պայքարին եւ իրակորձված հաղթանակին։ Ուրեմն, երբ այսօր հետադարձ ակնարկով նայինք անցյալին, գիշենք եւ այդ հիշադակության մեջ գործենք վերանորոգել մեր հանցնարությունը։ Անցյալեն մեզի փոխանցված եւ գդակված ճարանքին նկատմամբ։ Նշենք, որ պաշտոնական հանդիսության ավարտին դեղի ունեցավ քեղարվեստական հայտակիր։